Իսկ հիմա գործոնն է մեծանում։ Ում պատճառով ենք մենք Արարատը հանում, ենթադրենք, մեր կնիքից, ում պատճառով ենք Մեսրոպ Մաշտոցին հանում մեր դասագրքերից, ում պատճառով ենք Արարատի նկարը եւ մեր հերոսների նկարները հանում մեր դպրոցներից։ Այդ ում գործոնն է մեծացել, Ռուսաստանի՞ թե Թուրքիայի։ Թուրքիայի։ Հիմա թող ասի Փաշինյանը, որ անընդհատ նույն բարբաջանքն է կընտրում, որ մենք ավելի ինքնիշխան ենք։ Մենք ավելի ինքնիշխան ենք, դրա համար ենք Արարատի պատկերը հանում մեր կնիքից։ Երեկ Արմեն Գրիգորյանը զուգահեռ շատ հետաքրքիր բան ասաց։ Վերջապես մարդիկ սկսում են ճշմարտություն խոսել։ Ասում են՝ մենք փոխում ենք մեր ազգային նարատիվները մեր անվտանգությունը բարձրացնելու նպատակով։ Հիշում եք անցյալ անգամ, որ ես ձեզ ասի, որ ի վերջո մեր այդ ընտրության առաջ են կանգնեցնելու, որ դու կամ հայ ես մնում, կամ դառնում ես Փաշինյանի պես։ Հիշում եք, որ ես ասացի։ Մարդիկ արդեն սկսեցին բացահայտ դրա մասին խոսալու, երբ որ իրանք ասում են քո նարատիվը փոխի, այսինքն ասում են դադարի հայ լինելուց։ Եղի ուղղակի ինչ-որ մի հատ անդեմ քաղաքացի։ Դադարի հավատալ նրան, որ Արարատը մեր սկզբնաղբյուրն է, մեր ծագումն է, բանությունը Արարատից է, հա։ Դադարի հավատալ, որ մենք ունենք այբուբեն, որը ստեղծել է Մեսրոպ Մաշտոցը։ Դադարի հավատալ նրան, որ մենք աշխարհի առաջի քրիստոնյա ազգն ենք։ Դադարի հավատալ են, որ Եդեմական դրախտավայրը տեղակայված էր չորս գետերի ակունքում, եւ դադարի հավատալ քո էությանը, քո ինքնությանը։ Ուզում ես կենդանի մնաս Փաշինյանի օրոք, դադարի հայ լինելուց։